մի մարդ թակում է մի ծուլ մարդու դուռ եւ ասում է նրան որ նա իր աշխատանքի մեջ այդ անձնավորությունը մեծ հնարավորություն է տրված իր աշխատանքի մեջ առաջընթաց ունենալ, բարգավաճել, օրհնվել, նոր հնարավորություն է նրան տրվում եւ երբ այդ մարդը բացատրում է պայմանները, հարևանը որ լսում է, հետեւյալն է ասում, ասում է, հա, բայց կարծես մեծ ջանք է պահանջում, որ ես հասնեմ այդ հաջողության։ Այդ կողքի մարդը, որ իրան այդ առաջարկն էր արել, ասում է, իհարկե առանց դրա չի լինի, առանց դրա դու չես կարող հասնել հաջողության, բայց քեզ հնարավորություն է տրված հասնելու հաջողության։ Եվ էլի լսում է հարևանն, ասում է, այո, բայց դա ենթադրում է անքուն գիշերներ, տքնաջան օրեր, եւ դրանից հետո նոր կհասնեմ հաջողության, ասում է, այո, այդպես էլ պետք է լինի։ Հետո մտածում է, ասում է, ես չեմ կարծում, որ դա ինձ համար հարմար մի աշխատանք է, որ ես չպիտի քնեմ գիշերները, չպիտի պարկեմ, հանգստանամ, անթատ պիտի տքնաջան գործանեմ, այդ ինչ գործա, որ եթե անեմ էլ պիտի հաջողվեմ, դա ինձ պետք չի։ Հետո միջև այդ, որ մարդը կգնար, հարցնում է նրան, ասում է, դու ով ես, ինչ է քո անունը, ասում է, իմ անունը հնարավորություն է։ Այդ դանդնավորությունը լսում է, ասում է, հնարավորություն։ Ես քեզ հնարավորություն չէի անվան, ես քեզ ծանր աշխատանք կանվանեի։ Գիտեք, երբեմն այդպես է լինում է։ Հետո ասում է, հնարավորությունը, այդ անձը ու մանը հնարավորությունը թողեց ու գնաց, եւ այդ մարդը դուրը փակեց հնարավորության դեմքին։ Աստված մեզ հնարավորություններ է տալիս, բայց մենք շատ անգամ ինչ ենք անում, դուրը փակում ենք եւ մեզ զրկում ենք աստվածային հնարավորություններից։